Էլենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Բոլոր սերիալներում նույն սցենարն է, նույնը։ Լավ, չի կարելի գոնե մեկ սերիալում ցույց տալ սիրո համար պայքարող ճիշտ տարբերակ։ Մագդա ու Նորո և նման այլ զույգեր պատկերելուց հիշեք, որ սերն էսպիսին չի լինում։ Մագդան ընդամենը կերպար է, բայց կարելի է սիրուն սեր ցույց տալ, թե չէ ուր մնաց ձեր սերը։ Մինչև հիմա ասում էր՝ կթողես խոսամ, իսկ հիմա Արշակն է խոսում, խոսի Լանա, իսկ Լանան չի խոսում։ Նենց կեցվածք ա ընդունել, նենց ա ասում՝ Արշակ, լսի ինձ, ոնց որ Արշակն ա նենգություն արել։ Աննամոթ Լանա, էլ ասելու տեղ թողել ես, որ Արշակն էլ լսի կամ հավատա քեզ, շատ անամոթն ես, լավ էլ գետինը չես մտնում, հազար անգամ ասեց, որ անկեղծ լինես, զզվելի ես, ավելի լավ է կորչես։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է, իսկ հեռուստադիտողների մեծ մասը մեղադրում են Լանային, որ այդպես էլ Արշակի հետ անկեղծ չեղավ։